Ներառվելով Լեգենդական դատավարության օրենսգրքի 15, 33, 115, 116, 117, 122, 127, 270 հոդվածներով դատանը, 125 հոդվածներով դատանը որոշեց մեղադրյալ Սերժ Ազատի Սարգսյանի պաշտպաններ Հակոբյանը և Մակինյանը միջնորդությունը բավարարել մասնակի, մեղադրյալ Սերժ Ազատի Սարգսյանի նկատմամբ տրված խափան միջոցը բացակայելու արգելքը վերացնել։ Մեղադրյալ Սերժ Ազատի Սարգսյանի նկատմամբ որպես այլընտրանքային խափան միջոց կիրառել գրավը, գրավի չափ սահմանելով 5 միլիոն դրամ գումարը, գրավի գումարը եռօրյա ժամկետում ենթակա է վճարման հակակոծություն դատանի արտաբյուջետային թիվ 90 00 18 00 90 75 դեպոզիտ հաշվին։ Գրավը կիրառված համարել, գրավը մուծված լինել հավաստող փաստաթուղթը դատարան ներկայացնելու պահից։ Պարոն Հակոբյան, եթե նախ եռօրյա ժամկետը մուծվի, եթե այլ անձի կողմից է մուծվելու, արդեն այդ անձը պիտի ներկայանա, հետևանքների վերաբերյալ պարզաբանություն ստանա, որ արդեն գրավի գումարը մուծվի։ Մասնակի շնորհակալություն, պատվավոր։ Լավ, հարգելի կողմեր, մենք մի Ներողություն, տեխնիկական հարցում, վճարվի նոր անձը ներկայանա, թե Չէ, մուծող անձը ներկայանա, դատարան կնախաձեռնացվի Ներկայացած անձը կարող է Հիմա չէ, նիստից հետո է։ Շատ լավ, պատվավոր։ Որից հետո արդեն կարող է մուծել, չեք անպայման ներկայացվի դատարան, որից հետո արդեն դատան համապատասխան գրությամբ դիմել ծառայությանը սահմանափակումները վերացնելու նպատակով։ Մենք մյուս խափանման միջոցները քննարկենք արդեն համապատասխան հերթականությամբ։ Մեր հաջորդ քննարկման ուրեմն հարցը ուրեմն քրեական հետապնդումը դադարեցնելու կամ քրեական գործի կառչելու մասին, պարոն Հակոբյան, դուք ունեք, չէ՞։ Մենք Մնաց 4 րոպե աշխատանք։ չքննարկենք, հետաձգենք։ Հա, պատվավոր։ Իսակ չունեմ։ Այդ դեպքում ցենց մի բան էլի, կողմերին կարող եք տրամադրել, որ Այսօր ճիշտ ասած Մակինյանը պետք է ներկայացներ։ Եթե ունի, ինքը կարող է։ Եթե հնարավոր է, խնդրում եմ և մեղադրողի, և դատարանի, և պաշտպանական կողմից։ Գաղտնիք չկա, կարող եմ, այո, մեր միջնորդությունը այս պահին պատրաստ է, առնվազն երկուսն են այս պահին, այս մեկը կարող եմ հիմա ներկայացնել դատարանի գրավոր, որ հարգելի հանրային մեղադրողին էլ, Եթե դատարանի գրավոր ներկայացնեք, դատարանը պատճենների ցանկացած Այո, գործընկերներին էլ չէ, ես կուղարկեմ կամ կտրամադրեմ, որևէ խնդիր չկա, չենք ծանրաբեռնի, հարգելի հանրային մեղադրողին կարող եմ և դատարանին կարող եմ տրամադրել, որպեսզի հաջորդ նիստը ավելի արդյունավետ անցկացնենք։ Ես ուղղակի պայմանական ասացում այսօրվանով, բայց այսօր չեմ ներկայացնի, իհարկե չենք հասցնի։ Ընթացքում ներկայացեք, մենք կողմերին կուղարկենք։ Հարգելի կողմեր, մենք նախորդ նիստին որոշել էինք, որ մեր նախապես նիստեր էինք նշանակել օգոստոսի 5-ին և 26-ին, եթե հիշում եք։ Ես ուրեմն ներողություն եմ խնդրում, օգոստոսի 5-ին արձակուրդ եմ գնալու, դրա համար մի հատ որը փոխենք, եթե Փոխենք։